Hai să vă salut. E lor hai superstare, dar nu? Eric George Lucy Hansenet. Ծրագիրը շարունակվում է, սապարությունները շարունակվում են, և այս պահին մենք լսելու ենք հաղթողի երրորդ հայ սուպերստարի Լուսի Հարությունյանի կատարումը այս վերջին եթերային րոպեների ընթացքում. Ուշադրություն, ասում եմ այդ մասնակցի անունը, Սևակ Ամրոյան! Երկեջ նախագիծը հասավ իր տրամաբանական եզրափակմանը։ Մենք արդեն գիտենք, թե ով է մեր 14 մասնակիցներից, ով նվաճեց ժողովրդական երկեջ տիտղոսը մեր նախագծում։ Դա Սևակ Ամրոյանն է։ Thank you.
Հայկուի Բաբախանյանը։ Thank you.
Yeah.